Փոխադարձվիրա, որոնք դեր սասնածրեր զինված խմբի 10 անդամների գործով նիստի ժամանակ, նիստն ընթացավ թեժ եւ լարված մթնոլորտում։ Դատարանում ցուցմունք տվեց ՊՊՑ գնդի գրավման ժամանակ գնդի հրամանատարի պաշտոնը զբաղեցնող Խաչիկ Ավետիսյանը, որից հետո պատասխանեց նաեւ կողմերի հարցերին։ Դուք հանդիսացել եք զորամասի հրամանատարը, չէ՞։ Այո։ Դուք անձնապես ձեզ դուժաց համարում եք։ Այո։ Ինչ մասով։ Բոլոր փաստերով։ Բոլոր փաստերով։ Անթուպնեց, որ զինվորական ճանապարհ անցած Պավլիկ Մանուկյան վիրավորում եք բարձրաստիճան սպայի ու թողում եք վիրավոր մնա ներսը, ու դուք այսքանից հետո հարցնում եք։ Սասնածրեր զինված խմբի անդամ Արեկ Գյուրեղյանը տուժող Խաչիկ Ավետիսյանին անհասկացող ու թափթփուկ անվանեց, որին հաջորդեցին լարված մթնոլորտը, փոխադարձ վիրավորանքներն ու սպառնալիքները։ Գյուրեղյան, անհասկացողը դու ես։ Գյուրեղյան, եղավ վերը տա։ Նստեք միա։ Դե մտածում ես տեղը ձեր չեմ տալու։ Ավետիսյան, ես դատարանի դալին դուրս եմ գա։ Ավետիսյան, նստեք։ Թափթփուկը դու ես։ Դատարանը Արեկ Գյուրեղյանին հայտարարում է նկատողություն։ Ավետիսյան, դատարանը ձեզ եւս հայտարարում է նկատողություն։ Արեկ Գյուրեղյանը հարցերի տեսքով մի շարք մեղադրանքներ հնչեցրեց ՊՊՑ գնդի նախկին հրամանատարի հասցեին եւ ընդգծեց, որ գունդը գրավելու պատճառներից մեկը եղել է ժողովրդի նկատմամբ գնդի աշխատակիցների անհարգալից վերաբերմունքը։ Բացի նրանից, որ առևանգվել են քաղաքացիներ, խոշտանգվել են, պետական պատվերներով մարդկանց են գործեր են սարքել, ինչ որ նստած եկեղ ցուցմունքներով ծերպակալել է։ Բացի դրանից, այդ գունդը վերածել էիք նաև, ասենք, ոնց որ ասենք բարդելի, դրա համար էլ էլ մի վարկյանում այդ գունդը տվիք։ Ձեր ու ձեր նմանները չեն, որ պետք է գնահատական տան գնդի ծառայությանը, իսկ թուրքի նման գիշերվա տեսին հարձակվելը 37 հոգով գնդի վրա։ Թուրքի նման միշտ ոստիկանությունն ա վարվել է ժողովրդի հետ, ու վատը ու հələ ներերություն կխնդրի հասկացող մասը, մնացած մասն էլ հստակույնս կպատժվի։ Մի քիչ համբերի կբարսեղյան, համբեր ենք ինչքան պետքա դու կտենաս։ Դատարանը Արեկ Գյուրեղյանի նկատմամբ սանկցիա կիրառեց եւ 10 ժամով հերացրեց նիստերի դալիճից։ Մեղադրողի հարցին, թե ով է կրակել ՊՊՑ գնդից դուրս ծառայություն իրականացնող Յուրի Տեփանոսյանի ավտոմեքենայի վրա, Խաչիկ Ավետիսյանը պատասխանեց. «Կրակոցը հնչել է գնդի տանիքից, կրակողն էլ եղել է Սմբատ Բարսեղյանը, իսկ դատարանի դիմաց բողոքի ակցիա էր»։ Սասնածրեր զինված խմբի անդամների աջակիցները դատարանից խնդրում են մի քանի րոպեով թույլ տալ մտնել նիստերի դալիճ իրենց ընկերոջ Սմբատ Բարսեղյանի ծննդյան տարեդարձը շնորհավորելու համար։ Դատավոր Մեսրոպ Մակյանը որոշում կայացրեց եւ մերժեց նրանց խնդրանքը։ Մենք էլ դատարանին ասում ենք ո՛չ, մենք Մակյանին ասում ենք ո՛չ, դատարան Մակյան դու քո տեղում չես։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։